Նինոծմինդայի մունիցիպալիտետի քաղաքապետարանի որոշմամբ սույն թվականից Նինոծմինդայի մունիցիպալիտետի տարածքում գրանցված և բնակվող 0-ից 7 տարեկան աուտիզմի համախտանիշով տառապող երեխաների վերականգնումը կֆինանսավորվի 20%-ով, ոչ ավել 3000 լարիից։ Համաֆինանսավորում ստանալու համար երեխայի ծնողը պետք է ներկայանա քաղաքապետարան։ Մանրամասների մասին տեղեկություն տրամադրեց Նինոծմինդայի մունիցիպալիտետի առողջապահության և սոցիալական պաշտպանության վարչության պետ Ջեմալ Խմալաձեն։ Քաղաքապետարանը ընդունել է օրենք 0-ից մինչև 7 տարեկան հասակի աուտիզմի սպեկտր ունեցող երեխաների օգնության ծրագիրը, որը նախատեսնում է ընդհանուր հաջողության 20%-ը, բայց տարվա կտրվածքով ոչ ավել 3000 լարուց։ Այդ օգնությունը ստանալու համար ըստ բժշկի նշանակած բուժումների կամ մասաժների կամ լոգոպեդի մոտ պետք է ներկայացնեն դիմումը քաղաքապետի անունով, երեխայի ծննդյան վկայականը, ծնողների անձնականության հաստատող փաստաթուղթը կամ խնամակալի կամ և օրինավոր ներկայացուցիչ հաստատող փաստաթուղթը։ Պետք է ներկայացնեն նաև ֆորմա 100 բժշկական տեղեկանք երեխայի առողջության մասին, դիագնոզը ցուցաբերելով և սպասարկող հիմնարկության տվյալները, որտեղ պետք է իրանք տանեն երեխային կամ մասաժի, կամ լոգոպեդի, կամ որևէ կազմակերպության, էլի։ Դեռ դիմող չի եղել, չգիտենք էլ քանի երեխա կա, ժամանակը ցույց կտա։